Բնականաբար Մանվել Բադալյանի թեկնածությունը մրցակցության պաշտպանության հանձնաժողովում մենք ներկայացրել ենք հաշվի առնելով նրա եւ անհատական եւ աշխատանքային որակները եւ այն փորձառությունը ինքը որ ունեցել է նախկին իր գործունեության ընթացքում եւ հայ ժողովրդի նորօրյա պատմության մեջ եւ կարծում եմ որ ինքնավար մարմինների դերը բավականին մեծ է պետական կառավարման համակարգում նաեւ այն տեսանկյունից որ պետական կառավարումը որոշակի վերահսկողության ներքո է գտնվում ինքնավար մարմինների անաչառ անկախ գործունեության արդյունքում այս օրերին մենք մի քանի հանձնաժողովների անդամների քննարկումների ժամանակ մենք նշեցինք նաև ընդդիմության դերը այդ առումով որ այն իշխանությունների բաժանման գործունեության հավասարակշռման անաչառության զսպվածություն ցուցաբերելու քննադատության համար չափազանց կարևոր դերակատարություն ունի եւ Մանվել Բադալյանի թեկնածությունը կարծում եմ որ լավագույն թեկնածուններից մեկն է տնտեսական պաշտպանության օրենքի համաձայն պաշտպանության մրցակցության հանձնաժողովում իր գործունեությունն իրականացնելու համար մի քանի տեսանկյունից ելնելով առաջին հերթին Մանվել Բադալյանը նախ մեր Նորորյա պատմության կառավարման լավագույն փորձառուներից մեկն է, որի աշխատանքի արդյունքում է, որ մենք նաև քաղաքացիական ծառայության համակարգն ենք ներդրել, խորհրդում ինքը աշխատել է, բավականին առաջարկություններ է ունեցել։ Նրա աշխատանքի արդյունքում է նաև, որ մենք կարողացել ենք քաղաքացիական հատուկ ծառայություն ներդնել նաև զինված ուժերում եւ քաղաքացիական հատուկ ծառայության ներդրման հիմնական գաղափարներից մեկը եղել է վերահսկողության իրականացումը, քաղաքացիական վերահսկողության իրականացումը այն կառույցների նկատմամբ, որոնք որ պետք է ապա քաղաքական լինեն, զսպված լինեն եւ անաչառ լինեն իրենց գործունեության մեջ։ Կարծում եմ, որ Մանվել Բադալյանի խոսքի մեջ Մենք այսօր տեսանք այդ գաղափարը, որը որ կարմիր թելի պես անցնում էր, որ ինքը եղել է արատավոր երևույթների, թերությունների, բաց թողումների դեմ պայքարի մարտիկներից մեկը բոլոր ժամանակներում։ Հասկանալի է, որ մեր նորագույն պատմության մեջ, երբ խորհրդային միությունը փլուզվեց, իսկ խորհրդային միության թերությունների մասին մենք բավականին տեղյակ ենք, անցումային փուլում բավականին շատ են թերությունները եւ այդ թերությունների դեմ պայքարում ինքը եղել է առաջամարտիկ։ Այնպես չէ, որ ասենք ինքնավար մարմինները նոր են սկսել իրենց գործունեությունը։ Ինքնավար մարմինները սկսել են իրենց գործունեությունը հենց Հայաստանի Հանրապետության կազմավորման սկզբնական փուլում։ Այնպես ինչպես մնացած բոլոր գերատեսչություններն են կայացել եւ իր քաղաքական կամքը ի սկզբանե, իսկ հիմա նաեւ մասնագիտական կարողությունները հնարավորություն կտան, որպեսզի ինքը կարողանա այդ ոլորտում իր գործունեությունն իրականացնի։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ նշված է 11-րդ հոդվածում, որ Հայաստանի տնտեսական կարգի մասին է խոսքը։ Տնտեսական կարգի հիմքը սոցիալական շուկայական տնտեսությունն է, որը հիմնված է մասնավոր սեփականության, տնտեսական գործունեության ազատության, ազատ տնտեսական մրցակցության վրա եւ պետական քաղաքականության միջոցով ուղղված է ընդհանուր տնտեսական բարեկեցությանը եւ սոցիալական արդարությանը։
Այս տարիների ընթացքում մենք տեսնում ենք, որ որքան կարևոր է սոցիալ-տնտեսական գործունեությունը, մասնավորապես առօրյա գործունեության մեջ եւ մանավանդ նաեւ անվտանգության համակարգի ձևավորման ընթացքում։ Եվ տեսել ենք, որ որքան բաց թողումներ կան նաեւ տնտեսական քաղաքականության մեջ, որովհետեւ տնտեսական քաղաքականության հիմնական ուղղությունները, երակայությունները, նաև բոլոր ծրագրերի, բյուջեի քննարկման արդյունքում այդպես էլ հիմնավորված չեն նշվում։ Բայց տնտեսական մրցակցության խնդիրների մեջ նաև պարոն Բադալյանը նշեց հետևյալը, որ օգտագործելով իր փորձը, նաև կարող է հետագայում որոշակի գործունեություն, նաև առաջարկություններ ծավալել տնտեսության ոլորտում, կրթության խնդիրը, ուսուցման խնդիրը առաջ տանելու համար։ Որովհետև եթե մենք խոսում ենք մեր տարածքի, Հայաստանի Հանրապետության համաչափ զարգացման, անչափ կարևոր է, որ բոլոր տարածքները, բոլոր ուղությունները, մանավանդ ծայրամասերը ուսումնասիրվեն, աջակցություն ստանան մեր բնակիչները, մեր համայնքները, թե այդ ոլորտ, այդ ուղություններում ինչի վրա հենքը պետք է դրված լինի։ Եվ այդ ուղություններում անչափ կարևոր է, որ բացի, ասենք, դրամավարկային, հարկային քաղաքականությունից բացի, նաև կրթական որոշակի ծրագրեր իրականացվեն ի աջակցություն մեր բնակչության։ Պարոն Բադալյանը, քանի որ երկար տարիներ անցել է պետական կառավարման համակարգում, աշխատանքային փորձ ունի։ Ունի հնարավորություն նաև համեմատելու, ասենք, նախկինի համեմատելու այսօրվա գործունեության, համեմատելու առավելությունների, համեմատելու թերությունների և իր առաջարկություններով համապատասխան ընթաց տալու մրցակցային այդ ամբողջ գործունեությանը, այսինքն մրցակցության պաշտպանության, որովհետև եթե չլինի մրցակցություն, մենք չենք կարող նաև ունենալ համապատասխան զարգացում։ Այստեղ խոսք գնաց, թե առաջին հերթին ինչով է զբաղվելու պարոն Բադալյանը, ես գտնում եմ, որ պարոն Բադալյանը նախ եւ առաջ պետք է ընդունվի կոլեկտիվի մեջ եւ իր անցած փորձը հնարավորություն կտա ընդունվի կոլեկտիվի մեջ իր պարտականությունների շրջանակներում եւ նաեւ համապատասխան աշխատանք պետք է կատարի։ Ես ծանոթ լինելով եւ մեր խմբակցության անդամները ծանոթ լինելով Մանուել Բադալյանին, գտնում ենք, որ ինքը անկաշկանդ է լինելու։ Հավատացեք, անկաշկանդ է լինելու, դրա համար էլ մենք հաշվի առնելով իր անհատական, իր մասնագիտական, նաև պետական կառավարման փորձառությունն ենք ներկայացրել իր թեկնածությունը։ Այնպես որ առաջարկում եմ կողմ քվեարկել, որպեսզի մրցակցության պաշտպանության հանձնաժողովում լինի ևս մեկ փորձառու անձնավորություն կամ ավելանա փորձառու անձնավորության մեր պետության ինքնավար մարմինների գործունեությունը ավելի բարձր հիմքերի վրա դնելու համար։ Շնորհակալություն։